Ազարյան, ի՞նչ նոր նախաձեռնության մեկնարկի մասին եք հայտարել երեք ձեր Facebook-յան էջում այդ մասին եւ գրառում եք արել եւ ուղիղ եթերով տեղեկացրել ի՞նչ եք մեկնարկում։ Նախ, սիրելի լրագրողներ, սիրելի քաղաքացիներ, մեզ ուղիղ եթերում կամ հետագայում լսող սիրելի հայրենակիցներ, մեր երկիրը հայտնվել է աղետալի վիճակում։ Եվ այս աղետալի իրավիճակը ենթադրում է, որ պետք է իրականացվեն հրատապ գործողություններ կանխելու համար մեր պետության վերջնական կործանումը։ Այսօր մեր հայրենիքի մի շարք բնակավայրերի բնակիչներ ուղղակի կանգնած են տեղահանման վտանգի առաջ։ Բայց պատմության մեջ սա բացառիկ տեղահանում է, որովհետև ստացվում է, որ խաղաղ պայմաններում Հայաստանի իշխանությունների կողմից հայ մարդիկ տեղահանվում են իրենց բնակավայրերից։ Այսինքն մինչև հիմա մեզ հայտնի է, որ հայերը տեղահանվել են եւ բնաջնջվել են թուրքերի կողմից։ Հիմա առաջին անգամ հայերը տեղահանվում են Հայաստանի իշխանությունների կողմից։ Եվ ընդ որում դա իրականացում է առանց որևէ թղթի, առանց որևէ պայմանագրի, առանց որևէ իրավական ակտի։ Ուղղակի մի հատ ճանաչված պետության ճանաչված նախարար, որը ճանաչված է քրեական գործերում իրեն ներկայացված բազմաթիվ մեղադրանքներով, գնում է հայկական բնակավայրեր ու հայտարարում է մարդկանց, ասում է, մինչև օգոստոսի 25-ը դուրս եկեք ձեր տներից։ Մեկը չի ասում դրան, որտեղ է դա գրած, ինչի համար ես պիտի իմ տնից դուրս գամ, ի՞նչ ա եղել, ի՞նչ կարգավորում գոյություն ունի։ Եթե դա նոյեմբերի 9-ն է, այդ ճիշտ հակառակը, նոյեմբերի 9-ը ասում է, որ գոյություն ունի Լաչինի միջանցք, որի նկատմամբ Ադրբեջանը ունի անվտանգություն ապահովելու պարտավորություն, եւ ռուսական խաղաղապահներ, որոնք պետք է երաշխավորեն այդ անվտանգությունը։ Սա է միակ իրավական կարգավորումը, որևէ այլ բան գոյություն չունի։ Եվ այս իրավիճակում ուղղակի սпасել, թե երբ են մեզ յուրաքանչյուրից հանելու մեր տներից Հայաստանի մյուս քաղաքներից, մյուս բնակավայրերից, ուղղակի անթույլատրելի է։ Եվ պետքա իրականացվի, ես խնդրում եմ մեր քաղաքացիների աջակցությունը, նոր շարժում, որը պետքա կոչվի անկախության շարժում։ Այն պետքա սկսվի 2022 թվականի օգոստոսի 23-ից, Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման օրվանից, և պետք է ավարտվի սեպտեմբերի 21-ին Հայաստանի անկախության ընդունման օրը։ Այսինքն սեպտեմբերի 21-ին ամենաուշը Նիկոլ Փաշինյանը այլևս չպետք է լինի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ուրեմն իմ ձեռքի տակ է այս փաստաթուղթը։ Այն կոչվում է հռչակագիր Հայաստանի անկախության մասին։ Այս փաստաթուղթը ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին առաջին գումարման Գերագույն խորհրդի կողմից։ Այս փաստաթուղթը անփոփոխելի փաստաթուղթ է։ Այսինքն հնարավոր չի գոյություն ունի որևէ մարմին, որը այս փաստաթղթի մի տառը անգամ փորձի փոփոխության ենթարկել։ Սա մեր պետության հիմնադիր փաստաթուղթն է, սրանով հիմնադրվել է գոյություն ունեցող Հայաստանի Հանրապետությունը։ Այս փաստաթուղթը նաև հանդիսանում է Հայաստանի իրավական հիմքը, մեր սահմանադրությունը, իր նախաբանում հղում է անում անկախության հռչակագրին։ Այսինքն չի կարող լինել որևէ օրենք մեր երկրում, որը հակասի անկախության հռչակագրին։ Հիմա ի՞նչ իրականություն մենք ունենք։ Ազատ երկիրը, ժողովրդավարական երկիր, ազատ խոսքի եւ հնարավոր են գտնվել մարդիկ, օրինակ Նիկոլ Փաշինյան, Անդրանիկ Քոչարյան, Վիգեն Խաչատրյան, չգիտեմ, Գուրգեն Արսենյան, Խաչատուր Սուքյասյան, մարդիկ, ովքեր կարծիք ունենան, որ կարող է Արցախը լինել նաեւ Ադրբեջանի կազմում, մարդ են, կարող է նաեւ այդպես են մտածում։ Ազատ խոսքի դարաշրջանում ամեն մարդ կարա ունենա ազատ կարծիք եւ դա արտահայտելու հնարավորություն։ Բայց այդպիսի մարդիկ, այդպես մտածող մարդիկ երբեք Հայաստանում ոչ հիմա,
ոչ 100 տարի հետո, ոչ 200 տարի հետո Հայաստանում որևէ հանրային պաշտոն զբաղեցնելու իրավունք չունեն, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է, որպեսզի Արցախը միավորվի Հայաստանի հետ։ Այս պետությունը դրա համար է ստեղծվել։ Մեր անկախության հռչակագիրը իր հերթին հղում է անում Հայաստանի Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի 1989 թվականի համատեղ որոշմանը, որը նախատեսում է Արցախի միավորումը Հայաստանի հետ։ Եթե որևէ պաշտոնյա Հայաստանում այլ կերպ է մտածում, նա այս երկրում պաշտոն զբաղեցնելու իրավունք չունի։ Կարող են լինել մարդիկ, ովքեր մտածեն, որ ցեղասպանություն տեղի չի ունեցել։ Տես բան չկա։ Կարող են լինել մարդիկ, բայց այդպիսի մարդիկ այս երկրում երբևէ պաշտոն զբաղեցնելու իրավունք չունեն, որովհետև այս պետությունը ստեղծվել է, որպեսզի հետևողական ջանքեր գործադրի Օսմանյան կայսրությունում եւ Արևմտյան Հայաստանում 1915 թվականին հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման ուղղությամբ։ Սրա համար է ստեղծվել այս պետությունը։ Հիմա երբ որ մենք համեմատում ենք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, նրա գործունեությունը անկախության հռչակագրի հետ, ստացվում է, որ Հայաստանում իշխանություն գոյություն չունի, այսինքն այս պետությունը, որը ստեղծվել է այս խնդիրների լուծման համար, չունի իշխանություն, որը լուծում է այս խնդիրները։ Այսինքն Հայաստանում հիմա իշխանություն գոյություն չունի, հետևաբար դրա դեմ չի կարելի պայքարել որպես իշխանության դեմ պայքար, որպես ընդդիմության գործողություն, կամ մի հրոսակախումբ, մի թշնամախումբ, որը զավթել է մեր պետության իշխանությունը եւ այն թշնամաբար ծառայեցնում է օտարների շահերին։ Ընդ որում այդ իշխանությունը զավթել է խափեությամբ։ Ես հիմա խնդրում եմ ձեր համբերությունը, որպեսի մեջ բերեմ Վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի ելույթը ազգային ժողովում, երկու հատվածներ, 2018 թվականի մայիսի 8-ին, երբ որ նա հավակնում էր ընտրվել վարչապետի պաշտոնում։ Այսօր մեզ բերում են Փաշինյանի խոսքը։ Հայոց արժանապատվության միջնաբերդի Շուշի ազատագրման 16-րդ տարեդարձն է, եւ ես նախև առաջ ուզում եմ բոլորի շնորհավորել այդ դարակազմիկ եւ շրջադարձային հաղթանակի առիթով։ Մեծ խորհրդանիշ կա նրանում, որ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության դե յուրե հաղթանակը պետք է արձանագրվի հենց այսօր Շուշիի ազատագրման տարեդարձի օրը։ Շարունակում է վարչապետի թեկնածուն։ Հայաստանի քաղաքացին եւ հայ ժողովուրդն այսօր ոգևորված են նույնքան, որքան Շուշիի ազատագրման օրերին։ Հայաստանի քաղաքացին եւ հայ ժողովուրդն այսօր հաղթանակած են նույնքան, որքան Շուշիի ազատագրման օրերին։ Հայաստանի քաղաքացին եւ հայ ժողովուրդն այսօր առավել քան երբեւե վստահություն ունեն դեպի ապագան եւ հավատում են սեփական ուժերին, Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը զարմացել ու հիացրել է ամբողջ աշխարհին։ Հետո շարունակում եմ։ Եվ սա մի բացառիկ հնարավորություն է, որ մենք պետք է ծառայեցնենք մեր ժողովրդի, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շահերին, անշրջելի եւ անառարկելի դարձնենք Շուշիի ազատագրման եւ ընդհանրապես 90-ականներին մեր ժողովրդի մղած ազատագրական պայքարի արդյունքները։ Եվ հիմա այս բարձր ամբիոնից, որպես Հայաստանի ժողովրդի կողմից առաջադրված վարչապետի թեկնածու, ուզում եմ սիրո եւ զորակցության ուղեր ցղել Արցախի Հանրապետությանը եւ նրա հերոսական ժողովրդին։ Սիրելի արցախցիներ, համոզված եղեք, որ Հայաստանում տեղի ունեցած սիրո եւ համերաշխության հեղափոխությունը ոչ միայն որևէ վտանգ չի պարունակում, այլ նորանոր հնարավորություններ է բացում Արցախի ժողովրդի եւ Արցախի պետության համար։ Հասկանու՞մ եք, ինչ խոստումներով է Նիկոլ Փաշինյանը եկել իշխանության եւ ստացել ազգային ժողովի վստահությունը։ Սա համազգային եւ համաժողովրդական զարթոքին բացառիկ ժամ է, եւ ինչպես 88 թվականի համազգային շարժման հանգեցրեց Արցախի դեֆակտո ինքնորոշմանը, հայկական հեղափոխության արդյունքը ի վերջո լինելու է Արցախի ինքնորոշման դե յուրե միջազգային ճանաչումը։ Այսօր
Առավել քան երբևէ մենք մոտ ենք այդ նպատակների իրագործմանը, որովհետև մեր համախմբումն ու լավատեսությունը հիրավի զորավոր ուժ է, իսկ Հայաստանի քաղաքացուն եւ հայ ժողովուրդը համախմբված են լավատես, հզոր Հայաստանում, Սփյուռքում եւ Արցախում։ Այսինքն այս ելույթը ամբողջությամբ համապատասխանում է Արցախ անկախության հռչակագրի դրույթներին։ Այսինքն 2018 թվականին նա եկել է իշխանության Հայաստանի Հանրապետությունում։ Բայց հիմա նա կործանել է Հայաստանի Հանրապետությունը, որովհետև շեղել է մեր պետությունը իր հիմնարար սկզբունքներից։ Նայեք ինչ ասում սա հայոց ցեղասպանության մասին։ Մենք հավատարիմ ենք հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման գործընթացին, քանզի համոզված ենք, որ միայն ոչիրի ճանաչման միջոցով հնարավոր է կանխարգելել նման հանցագործությունները մարդկության դեմ հանցագործությունների եւ ցեղասպանությունների կանխարգելման ուղղությամբ Հայաստանը շարունակելու է առաջամարտիկի դեր խաղալ։ Այս դրույթը ամբողջությամբ համապատասխանում է անկախության հռչակագրի 11-րդ կետի պահանջներին։ Իսկ ինչ են հիմա անում։ Համաձայն են Թուրքիայի նախանշած նախապայմաններին, որ Հայաստանը պետք է հրաժարվի հայոց ցեղասպանության ուղղությամբ ջանքեր գործադրելուց, որպեսզի իրականացվի հայ-թուրքական հաշտեսման գործընթաց։ Սա այն դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը ժամանակին քննության առնելով հայ-թուրքական արձանագրությունները, որոնք ստորագրվել էին Ցյուրիխում, դրանց վերաբերյալ կայացրել է 2010 թվականի հունվարի 12-ի ՍԴՕ գիծ 850 որոշումը, որտեղ հստակ նշված է հետևյալը, 5-րդ կետ։ Սահմանադրական դատարանը գտնում է նաև, որ Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի Հանրապետության միջև հարաբերությունների զարգացման մասին արձանագրության դրույթները Հայաստանի Հանրապետության օրինաստեղծ և իրավակիրառական պրակտիկայում, ինչպես նաև միջ պետական հարաբերություններում չեն կարող մեկնաբանվել ու կիրառվել այնպես, որը կհակասի ՀՀ սահմանադրության նախաբանի դրույթներին և Հայաստանի անկախության մասին հռչակագրի 11-րդ կետի պահանջներին։ Այսինքն չի կարող գոյություն ունենալ որևէ գործընթաց, որևէ որոշում, որը կարող է հակադրվել անկախության հռչակագրի դրույթներին։ Սիրելի հայրենակիցներ, 2022 թվականի օգոստոսի 23-ին լրանում է անկախության հռչակագրի ընդունման 32-րդ տարեդարձը։ Այս հռչակագիրը ընդունել է առաջի գումարման գերագույն խորհուրդը։ Իմ հայրը Ֆերդինանդ Ղազարյանը նույնպես եղել է գերագույն խորհրդի պատգամավոր։ Ես հիմա կոչով դիմում եմ առաջին գումարման գերագույն խորհրդի բոլոր պատգամավորներին, ովքեր որ ողջ են, ովքեր առողջ են եւ ովքեր գտնվում են Հայաստանում։ Ես խնդրում եմ, որպեսզի նրանք այս տարի 2022 թվականի օգոստոսի 23-ին հավաքվեն Մելիք Ադամյան փողոց 1 հասցեում գտնվող կառավարության շենքի նիստերի մեծ դահլիճում, որտեղ ուղիղ 32 տարի առաջ իրենք ընդունել են մեր պետության հիմնադիր փաստաթուղթը, Հայաստանի անկախության հռչակագիրը։ Հետաքրքիր զուգադիպությամբ առաջի գումարման գերագույն խորհրդի պատգամավորներ են եղել Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, որ այդ պահին եղել է գերագույն խորհրդի նախագահ եւ ստորագրել է անկախության հռչակագիրը, Հայաստանի երկրորդ նախագահ եւ Արցախի առաջին նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, Հայաստանի առաջին վարչապետ Վազգեն Մանուկյանը, Հայաստանի նախկին վարչապետեր Խոսրով Հարությունյանը, Տիգրան Սարգսյանը։ Այս գերագույն խորհրդի կազմում են եղել մեզ հայտնի բազմաթիվ երևելի գործիչներ, նրանցից ոմանք ցավոք սրտի այլևս մեզ հետ չեն։
Բայց մեզ հետ է նրանցից շատերի ոգին։ Եվ ես խնդրում եմ, որպեսզի գերագույն խորհրդի պատգամավորները անկախ նրանց հանդեպ, նրանցից յուրաքանչյուրի հանդեպ ունեցած մեր վերաբերմունքից, նրանք հետագայում տարբեր քաղաքական գործունեություն են ծավալել, հասարակության մեջ տարբեր վարկանիշ, հեղինակություն, հարգանք կամ անհարգանք են ունեցել։ Կապ չունի, ես էլ նրանցից շատերի հանդեպ ունեմ այլ վերաբերմունք, բայց այս պահին ես նրանց բոլորի հանդեպ ունեմ միասնական վերաբերմունք։ Նրանք Հայաստանի անկախության հայրերն են, եւ նրանք պետքա տեր կանգնեն իրենց ստեղծած պետությանը եւ փոխանցեն այդ պետությունը մեզ, որպեսզի մենք այդ պետությունը փոխանցենք մեր զավակներին։ Ես գերագույն խորհրդի նիստերի դալիշ մտնելու իրավունք չունեմ, որովհետեւ ես պատգամավոր չեմ եղել, բայց ես իմ հայրիկի ոգով գալու եմ այդ օրը, կանգնեմ իրենց կողքին նիստերի դալիճի բակում, եւ հիմա կոչ եմ անում Հայաստանի բոլոր քաղաքացիներին, ովքեր տեր են Հայաստանի Հանրապետությանը, ովքեր տերն են մեր պետությանը, գալ կանգնել այդ մարդկանց կողքին եւ օգոստոսի 23-ին կազմակերպել մեծ հանրահավաք Հանրապետության հրապարակում։ Ես այս ասուլիսից անմիջապես հետո վարչապետի աշխատակազմ եմ փոխանցելու մի գրություն, որով խնդրելու եմ վարչապետի աշխատակազմի ղեկավարին օգոստոսի 23-ին այդ դահլիճը տրամադրել գերագույն խորհրդի խորհրդանշական նիստ հրավիրելու համար։ Եթե նրանք չտրամադրեն, բնականաբար կփորձեն գտնել այլ վայր, բայց աշխարհագրորեն դա պետք է լինի այս տարածքում։ Հետևաբար օգոստոսի 23-ին ժամը լրացուցիչ կհայտնենք, խնդրում եմ մեր քաղաքացիներին ոչինչ չպլանավորել եւ հավաքվել Հանրապետության հրապարակում։ Եվ դուք կտեսնեք, թե մենք ոնց ենք քշելու այդ սրիկա փողոցից իշխանություն եկած խուժանին եւ ոնց ենք փրկելու մեր պետականությունը նրանց կեղտոտ ճանկերից։ Մենք դա կարող ենք անել միասնաբար օգոստոսի 23-ին։ Եվ դրանով կփրկենք նաև մեր հայրենիքը եւ Արցախը, որովհետեւ Արցախը ճշտամուն հանձնելու, Բերձորը աղավնուն ճշտամուն հանձնելու, Հայաստանը ճշտամուն հանձնելու որևէ իրավական հիմք գոյություն չունի։ Միակ իրավական հիմքը, որը ստեղծել է այս պետությունը, դա Հայաստանի անկախության հռչակագիրն է եւ Հայաստանի սահմանադրությունը։ Եվ մենք չենք կարող թույլ տալ, որ պատեհապաշտ արկածախնդիր սրիկաները նենգաբար խափեությամբ զավթեն մեր ժողովրդի վստահությունը եւ իշխանությունը, եւ թույլ չեք տալու այն ծառայեցնել Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի ճշտամիների շահերին։